Mare Polorin! Ու սով ենք բոլորը լավ եք, մենք նամանուսիններում գրեք տեսնենք ինչպես եք, ինչով եք զբաղված այս օրերին։ Մենք արձակուրդի մեջ ենք, ավելի ճիշտ գայուշն արձակուրդի մեջ, ես այդքան էլ չէ, ինչպես միշտ իր արձակուրդը դպրոցական համընկավ իմ քննական շրջանի հետ։ Սիրասիրուն մատանինացուց տալիս երեկանվեր ստացե, ես ինչ ցուրտա մեր մոտ եղանակը ահավոր ցրտել է, մի քանի օր ստից տաքացավ, բայց հիմա էլի ահավոր ցուրտոս ես ձմեռային սառը քամի է, ու դաժե այսենց մրսում ենք, ենքան ցուրտա, որ կարելի է հետ հանել ու ձմեռային կուրկաները հագնել, բայց էլ հավես չկա, հազիվ հավաքել ենք, ու հիմա ավտոբուս ենք նստում, գնանք առևտրի կենտրոն, այսօր կարամ ինձ թույլ տամ վերջին անգամ, բացի դասից ուրիշ բանով զբաղվեմ, ու քանի որ գայուշն էլ կարիք ունի մի քանի այս սեզոնի շորերի, քանի որ ինքը մեծացել է ու իր շորերի մեծ մասը արդեն փոքրացել է միրամիրայով, մի խոսքով մի քանի հատ բարակ երևի երկարա թե չէ արդեն, որովհետև իմաց չունի սենց բաների տակից մեկ-մեկ ցերեկները արևա լինում, ու կարա կարճա թե վեր հագնի մի քանի հատ բարակ տաբատ տրիկո, այդպիսի մի քանի բան առնենք ու գանք, որ սենց մխրճվեմ իմ քնությունների մեջ, արդեն երկուսը հանձնել եմ, շատ լավ անցել երկուսն էլ, եվս 7-ը ունեմ առաջիկա երկու շաբաթվա մեջ, ամեն անգամ մինչև ապրիլի կես վերջացնում էինք, բայց այս անգամ ձգվեց մինչև մայիսի վերջ, երևի որ վերջին տարին է, առարկաները մի քիչ ավելի դժվար են, չգիտեմ, այս անգամ մեզ ավելի շատ են ժամանակ տվել պատրաստվելու, ինչը մի կողմից համ լավ է, հանգիստ ես պատրաստվում, ավել վատ է, որովհետև միևնույն է, ինչքան էլ շատ ժամանակ լինի, ես ամեն ինչ անում եմ վերջի րոպեին, ու երևի մենակ ես չէ, դիքը մարդիկ եմ նման, դրա համար այդ աղմով շատ բան չի փոխվում, այնպես չի, որ երկար ժամանակ է, ավելի լավ ենք սովորում, մեկը ով ոնց անել վեր, տենց էլ անում է, գնացինք, այ արի, նստենք ավտոբուս, հասնենք առևտրի կենտրոն, ես էլ որոշեցի առևտրից օգտվեմ, ու այս շաբաթվա մեջ էլ դժվար ինչ-որ բան նկարեմ, քանի դենց են գալիս, գոնե մի հատ վլոգ նկարենք, գուցե եւ վաղը հենց տեղադրեմ, այսօր ամսի քանիսն է? 20-ը? Հա, 20-ը, կարող է հենց վաղն էլ տեղադրեմ, չգիտեմ, քանի որ ես հաջորդ շաբաթվա մեջ դժվար էլ ինչ-որ բան նկարեմ, ամբողջ օր տանն եմ լինելու, բացի տնային գործերից հաց սարքելուց ու դասից ուրիշ բան չեմ անում։ Ուսում շատ գժանուշ չի լինի, չնայած ես իմ ասածին չեմ հավատում, շաբաթ օր ու դպրոցական արձակուրդի ժամանակ։ Հազիվ տաքացանք, ստեղ գոնե տաքախանութի մեջ ահավոր ցուրտ էր։ Շատ սիրում է, թող մի քիչ էլ եղանակը տաքանա, հա՞։ Նույն նա գայ, նույն շորիքն է, այս էլ է սիրում, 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 սիրում շորիքը, կամ ու վերցնենք, գնանք կորցենք, այս շատ թեթև ամառային բաները, բայց սենց շոգ չի հելուր, շորտ է դինում, Ո՞տեղ ամառա, բայց սիրունա, սիրունա, շատ սիրունա, էյ, այս ինչ է փոխում, բայց մեկը շատ սիրունա, Դի մտավ տես, ես մեկ է պոչուրը, կիչ հրոգը լինում։ Լավ չի երևում։ Սազում է ինչ գայուշ։ Հա, շատ է սազում։ Շատ է սազում։ Մենք փորձենք շորերը, ես կան շոր ենք վերցրել, լիկը շոր, հա մեզ ենք վերցրել, հերթով փորձենք,
Մամայ նույն ժիլետից։ Դու հավանում ես։ Հա։ Ո՞նց ավոր սերվը հավանում ես, միչ չես հավանում սերվը։ Ուղակի ես է ժիլետա։ Ժիլետը ոչ ինչ։ Հա ոչ ինչ։ Մենք ինչ ունա։ Այդ ասին թագերը տեսին չի ունա։ Սեք պիտես եմ։ Հիպը չի։ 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 Այս կադրում նույն գույնն է, չի՞, բայց իրականում նույն գույնն է։ Այս կրեմլին ու այս մեկը հետո քիչ։ Հավանում ես։ Դիմացի ձիպկա է, հետո մի չորտիկա։ Մի քիչ փոքր է, բայց ճիշտ փոքր չի, սա։ Այս է հա։ Հա, սա է։ Մենք ուզում ենք մի համար մեծը վերցնենք, շորտիկը փորձենք, տեսնենք ոնց կլինի, հələ թեքվի։ Իրականում այս երկու գույները դրեմ նույնն են, չգիտեմ կադրում ինչի համար են տարբեր։ Բայց երևի ուրիշ մայկայով ավելի սիրում եմ մի գայ։ Այս մայկին մի քիչ երկար է։ Ոչ ինչ ցավ լինի, ավելի սիրում եմ։ Բայց ես ինչ ասեմ։ Հավանում ես։ Հա։ Այս է տոպիկով ավելի սիրում եմ, քան ես ցտում եմ, որ ես սպիտակ լիներ կամ մեկնա։ Ցածր վարչի բաց։ Տեսնենք, տեսնենք։ Շատ սիրուն է։ Գորը։ Երկուսն էլ ացում են։ Ես քանը արդեն դրել եք, որ վերցնենք, երկարաթև, մի հատ մայկան, ու այս կոպը։ Մամա։ Հա։ Այս յուկան մի հատ մի ռազմեր մեծը կպատվիրեմ ես 8 տարեկան։ Մենք էլ ծիարնենք էս բանի յոգը։ Թիթեֆիկ։ Հա։ Ես շատ սիրունա, բայց մեծը, ես էլ ինքը հավանում եմ, բայց էլի մեծը 10-11 տարեկանի է։ Մնաց է շորիկը փոքր կարես փոցենք։ Հա, էս է։ Հա։ Ես իր հակինը 7 տարեկանի է, ասենք շատ հենց ինը հակով եմ, ես չի որ փոքր է, ուղղակի։ Հա։ Քնի էս էլ առնենք է ծիծաղներով է։ Հա, կվերցնենք։ Եպի։ Ուղղակի, քանի որ ամռանը դեռ մի քանի ամիս կա, ունեմ մի քիչ մեծ լինի։ Ասկար։ Ասես շորիկա, մի հատ պտտվի։ Շատ սիրուն շորիկա, ուղղակի փոթվել եմ, փոքրն եմ վերցրել։ Հետ դե պտտվի գայ։ Ինչ։ 6 տարեկանին եմ վերցրել, մի քիչ նեղա։ 7-ը կվերցնենք։ Շփոթվել եմ։ Ինձ թվացել էր 7-ն եմ վերցրել, բայց փաստորեն չէ։ Հələ ուղիղ կանգնի տեսնեմ շատ երկար չի։ Կարող է 7-ը մի քիչ ավելի երկար լինի։ Հավանում ես դու։ Գնիցը լավն է մի հատ ուրիշ։ Եթե սիրուն լինի հակովը թե։ Յոթը չկար, 8-ն էլ մի քիչ շատ մեծով ցորկայ։ Չէ, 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 լավ, լավ։ Գնացինք Զարա հիմա երևի։ Մինչև Զարա գնալը ճանապարհին մտել ենք խիմախ ու տեսեք ինչ սիրուն ձինձ ծագայուշի համար։ Հա, շատ թեթև է։ Ուզում եմ գնանք փորձենք։ Ես ծոչնի այս նույն տաբարից ուզում եմ իմ համար ջինսից, բայց ոչ մի տեղ դեռ չեմ գտել։ Եթե քո հակով լինի, գոնե քեզ առնենք, արի։ Այստեղ եկել եմ, որ այն էժան տրիկոներից առնեմ մի քանի հատ, բայց դեռ չեմ գտնում։ Այս հանց մասին է խոսքը, 2:30։ Մի 2-3 հատ վերցնեմ։ Ոյ միայն սերը գույնը վերցրեցինք, որովհետև իմ ուզած չափը միայն այս գույնը կար, սերը կապույտը չկար։ Հատեկակ ես ջինսը փոցենք, տեսնենք լինի մա թե չէ։ Ոչ մի անգամ գաշին ջինս չեմ հագցրել, ընդհանրապես ես հարմարավետ հագուստի կողմնակից եմ, բայց այս ջինսը շատ սիրուն է, եթե լինի։ Ափսոս, բայց չեղավ, բոյը շատ երկար է, գոտինը շատ նեղ է։ Չէ, եթե սիրուն կոճկվեր կառնեինք, մի քիչ կպատճացնեինք, բայց չէ։ Չէ, չի լինի։ Հա։
Բայց չի կոչվում։ Լավ, բայց փոխարենը այս ինչ սիրուն շորտի կտանք։ Այս կարմիր։ Մատիկոն է փորձում իրենից սպասում, ինչ էլ մաքուր է ստալինը։ Գանդի ճամոնջայ։ Այդ տեսնենք ստեղ ինչ կա։ Այս անգամ ոչ մի բան չկար։ Ամեն անգամ գոնե մի բան առնում էինք, այսօր չէ։ Եվ մեր այսօրվա վերջին անհարը կապանակը զարամտենք։ Ինչի համար որ եկել էինք չկար, բայց ինքը ասենց մայկաներ ենք վերցրել, հիմա հերթով փորձենք։ Ես մեկ On a un sac avec ça ou pas? Et là le reste. Je vous en prie. Une telle longue idée, gang. Սնենքստեղ տաբատ կա թե չէ։ Զարա գնացել էինք տաբատի համար, այնտեղի տաբատները շատ-շատ եմ հավանում, բայց ոչ մի հատ չկար, ձևի համար մի հատ տաբատ չկար կտորից։ Սնենքստեղ ինչ կա։ Միացեն շորտ վերցրեցին գրվեց, բայց այստեղի շորտերն էլ են շատ լավ։ Ջան։ Եվ վերջ կայուշի շորերից մրծանք, տաբատ չի գտանք, բայց փոխարենը մի հատ շորտ վերցինք, հիմա մտնենք մի հատ տեղատուն։ Ինչպես միշտ իմ ես ռեսպիրը հետևից է եկել, բայց նկատեցի, որ նոր տարբերակը կա, ես մեկը ավելի հարմար է, ես շատ անհարմար էր օգտագործելու համար, ես նորը կփորձեմ այս անգամ, նույնն է ու այդ առևտրից բրձանք, ամենավերջում գարեշին խոստացել էինք, լատետ տոլին հրաշ, հեսակուք ձեզ, ինչ բացվել է, այս պաղծույնը չենք եկել, առաջին հայացքից ես մեկը ավելի մեծ է, հեսա մտենք տեսնենք։
Այսքան բան առանք։ Տաբատի համար էինք շատը գնացել, բայց տաբատ այդպես էլ չհաջողվեց գտնել։ Այս մի հատ սեռի տրիկոն վերցրինք, բարակ է սեզոնին հարմար։ Այս սիրուն շորտիկը չեմ էլ փորձել, բայց երևի թե կլինի։ Այստեղ մայկաների մի մասը տեսակ։ Այս վերցրեցինք, այս տոպը, այս մայկան, սրա շորտիկը հիմա հիշեմ գնամ պատվիրեմ 8 տարեկանինը, որովհետև 7-ը շատ փոքր էր, ավելի ճիշտ հենց հիմա հակով էր լինում, նախընտրելի է ավելի, որ մի քիչ մեծ լինի։ Այս բլուզկան, որը շատ սիրուն է, Տոշնի իմ հակի սև բլուզկայից է, էլի տակը սենց, մի քիչ թևերը երկար է, 8 տարեկանի է, բայց ոչինչ, շատ լավ է, հիմա կհագնի։ Այնքան սիրուն է գույնը, կադրում շատ խամրած է երևում։ Հետո այս են սիրուն մի հատ մայկա, կարճլիկ մայկայա, տաբատներով սիրուն կլինի։ Այսպիսի շորտիկ Զարայից, սենց թեթև հարմար կտորից, ավելի մուքա, մի քիչ բաց է երևում էլի կադրում։ Այս մայկան ինքը ուզեց, ես ոչինչ ասեմ, դա ինձ շատ չհավանեցի, բայց ինքը շատ սիրեց երևի այս թևերի փորիկները, բայց կիսաշրջած կեսներով սենց տակը դրած, ինձ թվում է սիրուն կնայվի։ Այսպիսի մի հատ շորտիկ վերցրեցի Օկեյդից, այնի շատ լավն են սրանք։ Այս ենց մի հատ սիրուն մայկա ծաղիկներով, մի հատ էլ այս մեկը։ Այստեղ էլ իմ դեզատորը վերցրի արդեն տեսակ, շատ ուրախ եմ, որ փոխել են ձևը ու հիմա այս տեսակն էլ կա։ Ասեք, այս մեկը արդեն ցենց տակից պտտում ես, ինքը բարձրանում է նորմալ, իսկ այն մյուսը այդ թղթե տարաներովը շատ անհարմար էր օգտագործել, պետք էր տակից սխմել, մի խոսքով շատ վատն էր։ Այս տոնային կրեմը վերցրեցի նորից, ճիշտն ասեմ, այս անգամ լորյալը գնեցի ու փոշմանեցի, սրանից հետո մի քիչ շատ ծանր էր իմ համար, տենց էլ չկարողացա հետը համակերպեմ, այս ավելի դուրս գալիս է։ Եվ բաբոլ էինք առել Պրիմարկից, ճանապարհին կեսը ծամել ենք, այսքանն է մնացել, վերջ։